Ուրեմն, պարզվում է, որ ցանկացած մարդ ունի տաղանդ, բայց ոչ բոլորն են, որ կարողանում են գտնել իրենց տաղանդը։ Մի հատ հրաշալի մարդ կա, իրա դասընթացներից եմ այս իմացել, ձեզ է պատմեմ, ինձ թվում է հետաքրքիր կլինի։ Պարզվում է, որ ցանկացած մարդ ունի ինչ-որ մի քանի հատ վեկտոր, որով ինքը կատաստրոֆիկ տաղանդավոր է։ Բայց քանի որ մենք մեր կյանքում ամեն ինչ դեռ չենք փորձել, մենք չգիտենք, արդյոք մենք ունենք տաղանդ այդ ուղղվածությամբ, թե չէ։ Ոնց ես հասկանում, որ դու ինչ-որ ճիշտ գծի վրա ես, այսպես ասած, թե ոչ։ Պատկերացրեք, եթե ինչ-որ գործ եք անում ու դուք դնում եք ինչ-որ 1x էներգիա այդ գործի գլուխբերման վրա ու ստանում եք 2x արդյունք, այդ նշանակում է, որ ձեր տված էներգիան ու ստացածը շատ նորմալ է, հա, բայց լավ չի։ Բայց լինում է, որ դուք ինչ-որ 1x տալիս եք ու 100x ստանում եք։ Այդ ամենաթույն դեպքերում է ու տենց լինում է։ Ու տենց եղել է իմ հետ, երբ որ ես անում էի անիմացիա։ Որտեվ անիմացիան սենց լրիվ իմ տեղն էր։ Ես գիշեր-ցերեկ չէի քնում, ես մոտիվացիայի կարիք չունեի, ես փողի կարիք չունեի, ես ուղղակի ուզում էի ստեղծագործեի ու ես գժվում էի այդ գործի համար։ Իմ կյանքի միակ հետաքրքրությունը տարիներ շարունակ իմ ուսանողական տարիներին եղել է անիմացիա, վոլեյբոլ, վсё։ Ինձ ոչ մի ուրիշ բան հետաքրքիր չէր։ Այդ ժամանակ ես սկսեցի իմ ֆրիլանս գործունեությունը ու նենց լավ ստացվեց։ Ես համարյա, հա, օքեյ, ինչ-որ ահագին բան արել եմ, որ հաճախորդներ գտնեմ եւ այլն, բայց այդ անելու համար ինձ ոչ մի բան պետք չէր, ես այդ ուզում էի անել, ես այդ գիտեի, որ ստացվելու է ու ես պրոստը գիտեի, որ օքեյ, մի քիչ պետքա սկզբում տանջվեմ եւ կհասնեմ իմ մուրազին։ Ու ոնց եղավ իմ Fiverr-ը, ընկերուհուս Fiverr-ից նամակ էին գրել, ասել էին բարև ձեզ։ Մենք նոր պրո բաժին ենք բացում Fiverr-ում, այնտեղ ուզում ենք թույն դիզայներների հրավիրենք։ Կարող գաք մեր մոտ։ Ասենք դավայդի, գնացինք իրանց մոտ, մի անգամից պրոն ստացանք, պատկերացնում եք։ Ու դրանից հետո ես առանձնացա ու նոր edge բացեցի իմ համար, որը ոչ պրո ուներ, ոչ ինձ ինչ-որ մեկը ճանաչում էր, ոչ մի բան։ Մի ամիս հետո ինձ Fiverr-ից գրեցին, ասցին բարև ձեզ, էս ինչ թույն գործ եք անում, չեք ուզում պրո դառնաք։ Ասացի իհարկե ուզում եմ։ Ու միանգամից սկսեցին ինձ նամակներ գալ, պատվերներ գալ, ու սենց թռավ իմ էջը, ու ամեն ամիս ավելի ու ավելի շատ պատվերներ էին գալիս, ու ես շատ երջանիկ եմ դրանով։ Ու հիմա, երբ որ հետ եմ գնում ու փորձում եմ անալիզ անեմ, հասկանամ, այդ ո՞նց եղավ, որ իմ մոտ տենց հեշտ ու հանգիստ ստացվեց։ Ես ընդհանրապես իմ ճիշտ տեղում էի ու ընկել էի իմ գծի վրա, այսպես ասած։ Բայց ցավոք սրտի, այդ գիծը վերացավ, որովհետև ես մի քիչ ալերգոտ մարդ եմ ու իմ հետաքրքրությունները փոխվեցին ու ես անընդհատ չէի ուզում անիմացիա անել, ինչ-որ պահից ուզում էի ուրիշները անեին, ես փող աշխատեի։ Ոնց որ այդ ստեղծագործական պահը դուրս եկավ ու ինչ-որ հայտնվեցի մարդ, ով որ անում է բիզնես, իմ համար իրականում բիզնեսը աշխարհի ամենատենց իմ բանը չի, էլի, ավելի ուրիշ բաներ կան, որ իմն է, բայց բիզնեսը այդքան չէ։ Դրա համար հիմա բիզնեսի մեջ իմ մոտ այդքան շատ հեշտ ամեն ինչ չի տրվում, ինչքան որ անիմացիայի մեջ էր։ Ու հիմա ես փորձում եմ գտնել իմ նոր վեկտորները, որտեղ ես ունեմ տաղանդ ու մաքսիմալ շատ արդյունք կստանամ։ Ու այդ վեկտորներից մեկը ոնց եմ բացահայտել։ Ես նկատեցի, որ երբ որ ինձ գալիս են ու հարցնում են, ասում են՝ «Գայ, իսկ ուզում եմ Fiverr-ով սկսեմ ինչ-որ բան անեմ», կամ ինչ-որ իրանց ֆրիլանս պատմություններից էին պատմում, նենց էի ոգևորվում, ես կարեի ուղղակի ժամերով մարդկանց խորհուրդներ տայի, թե ինչ կարան փոխեն, չգիտեմ, կողը վերցնեի իրանց տեղը, իրանց կլիենտների հետ խոսեի, այդ նենց բաներ մարդկանց օգնել, որ իրանց բիզնեսի մեջ կայանան։ Կարամ անվճար օրերով, ժամերով սաղ կյանքս նվիրեմ դրան, այ այդքան հաճույք եմ ստանում դրանից։ Ու մտածեցի, որ կարելի է օրինակ YouTube-ի էջ բացել, մի հատ փորձել, տեստ անել, տեսնել այդ վեկտորը ոնց է աշխատում, կարող է իրականում այդտեղ սենց հայտնվում եմ ու սենց սկսում են բան փողեր, հայտնիություն եւ այլն։
գալ գտնել ինձ։ Հիմա մի հատ վարժություն ասեմ, որ ձեզ կօգնի, որ հասկանաք ինչ վեկտորներ կան, որի հանդեպ դուք ունեք ֆանտաստիկ տաղանդ, ինչ կարաք փորձեք անեք, ու կարող է միամիտ գնում գտնում եք հենց այն ձեր предназначениային։ Այն օրինակ կարող է դուք հայտնի թավ ջութակահար պետք է դառնաք ու դուք կարող եք ձեր կյանքի կոչումը թավ ջութակն է, բայց քանի որ դուք երբեք ոչ մի երաժշտական գործիքի չեք կապել, դուք տենց է չիմանաք դրա մասին։ Կարող է օրինակ իմ բրիզվանյան հայտնի լինելն է, YouTube հայտնի յութուբեր լինելն է, կարող է իմ բրիզվանյան դասատու լինելն է, բայց ես քանի որ երբեք դաս չեմ տվել, ես չգիտեմ դրա մասին։ Հիմա կիմանանք։ Ուրեմն, նայեք, պատկերացրեք, դուք ապրում եք 5 հատ կյանք ու այդ 5 հատ կյանքը կարաք զբաղվեք ամեն մեկում, կարաք զբաղվեք նրանով, ինչ որ ուզում եք։ Կարող է միտեղ պարուհի եք, կարող է միտեղ ֆլորիստ եք, միտեղ դիզայներ եք, միտեղ բիզնեսմեն եք, միտեղ դասատու եք, միտեղ էս, ոբշեմ։ Մի հատ մտածեք, ինչ եք ուզեցել փոքր ժամանակից կամ մտածել եք, այ որ մի հատ է կյանք լիներ, այ սենց կանեի։ Ինչ է եղել դա։ Հա թուղթ եք վերցնում ու գրում եք, կամ ուղղակի ասում եք 5 հատ կյանք, մաքսիմում։ Կարա 3 հատ լինի, կարա 4 հատ լինի, նայած թե ինչքան ֆանտազիա ունեք։ Հետո ինչ եք անում։ Ուրեմն ամեն այդ կյանքերի հետ կապված, ամեն մեկի համար մի հատ մինի գործողություն եք մտածում այդ կյանքի ուղղությամբ։ Օրինակ, եթե ուզում եք դասադու դառնաք ինչ-որ կյանքում, հիշում եք, որ մի հատ երեխա կար, որ ուզում էր մաթեմ սովորեր, զանգում եք, ասում եք երեխա, արի մաթեմ սովորենք իրար հետ։ Տենց, մի հատ փուջուր բան, մի ժամ։ Եթե օրինակ սաղ կյանք երազել եք, որ պետք է ինֆլուենսեր դառնաք, հեռախոսը վերցնում եք, 4 հատ վիդեո եք նկարում, պարտադիր չի այդ վիդեոն ինչ-որ տեղ գցեք, ուղղակի նկարում եք, կամ դաժե գցում եք։ Եթե ուզում եք, չգիտեմ, երաժիշտ դառնաք, պարիստ դառնաք, գնում եք Բարի, մի օր, իմիջիայլոց փորձնական դասերը հիմնական անվճար են։ Այտենց։ Ու այս ամենալավ բանը է, ամեն ինչի մեջ այն է, որ երբ որ դուք ձեր պոտենցիալի ուղղությամբ մի հատ քայլ եք անում, սենց կյանքը ձեզ վերցնում է ու սենց առաջ է տանում այդ ուղղությամբ։ Հասկացաք, այսինքն դրանից հետո ինչ որ հատուկ պլանավորել, ինչ որ դժվարություններ հաղթահարել, մոտիվացիա եւ այլն պետք չի։ Այդ մոտիվացիան, այդ ամեն ինչը սենց գալու է, սենց մի ծաղկե փնջով ձեր առաջ, եթե դուք ճիշտ քայլ անեք ճիշտ ուղղությամբ։ Ու այս 5 հատ փուճուր գործողությունները ձեզ կտան հնարավորություն, որ դուք հասկանաք այդ 5 կյանքից ինչ որ մեկը արդյոք ձեր իսկական предназначениան էր, թե ոչ։ Կարող է եւ ոչ։ Կարող է այդ անում եք, հասկանում եք, որ չէ, բայց այդտեղից ինչ որ նոր մտքեր են առաջանում ու նոր մտքեր, նոր կյանքեր եք մտածում ու նոր գործողություններ եք սկսում անել։ Տենց։ Իրական այս վիդեոները ես սկսեցի նկարել հենց այդ մտքից ելնելով, որ ասեցի լավ, հələ անեմ էլի, ինչ է գնում ինձնից, մի հատ տեսնեմ, կողա դուրս գալիս է, կողա ստացվում է։ Ու իրականում ոչ մի բան չեմ արել, ոչ մեկին ցույց չեմ տվել այս վիդեոն։ Մի անգամ մի հատ ինչ-որ Facebook-ի գրուպ եմ ուղղակի գցել, որ կարող է հետաքրքիր լինի ու վերջ։ Ու մարդիկ նայում են։ Ես ընդհանրապես չէի սպասում, որ ինչ-որ մեկը կնայի այս վիդեոների, ես մտածում եմ, ինձ իմ համար, իմ հավեսի համար կգցեմ, զուտ ինչ-որ էներգիա միջիցս հանեմ, բայց մարդիկ նայում են, այդտեղ նույնիսկ վիդեո ունեմ 1000+ հայացքներ է վաստակել։ Ինչ եք կարծում, արժի շարունակել, թե չարժի։ Շատ ուրախ կլինեմ, եթե լուրջ վերաբերվեք ես իմ ասածին ու կոմենտներում գրեք այդ ձեր 5 կյանքերը, որոնք կուզենայիք ապրել, ու եթե հետագայում վերածեք այդ գործողությունների, անպայման իմ հետ կիսվեք, ես շատ կուրախանամ, որ ինչ-որ մի գործողության դրդեմ ու ինչ-որ մեկի ու կարող է պատահի ինչ-որ մեկը գտնի իր պոտենցիալը ու դառնա հայտնի բանաստեղծ կամ բլոգեր կամ ջութակահար ու իմ էգոն այդտեղից այնքան կշոյվի, տենց շնորհակալություն։